Սարսափելի է, երբ դու կարող ես հոգիդ նվիրել մարդուն, իսկ նա պարզապես կարող է թքել սրտիդ մեջ։ Դա սարսափելի է, երբ գիտակցում ես չգնահատված լինելդ։ Դու մարդուն նվիրում ես քո ամբողջ ժամանակը, իսկ նա հեռանում է քեզանից, տանելով և սիրտդ, և հոգիդ, և ժամանակդ, և քեզ։ Դու մարդու համար մոռանում ես մյուսներին, իսկ նա քեզ լքում է հանուն ուրիշների։ Դու մարդուն տալիս ես սրտիդ գաղտնիքը, բարությունը, սերը, ամեն ինչը, իսկ նա որոշ ժամանակ անց անհետանում է, բայց դու այդպես էլ նրան չես կարողանում ուղարկել գլուխի ծոցը։ Չնայած այն փաստին, որ նա այլևս քո կողքին չէ։ Մենք սիրում ենք սիրել անարժաններին։ Մենք սիրում ենք նվիրվել չգնահատողներին։ Մենք սիրում ենք ժամանակ տրամադրել նրանց, ովքեր մեզ համար ժամանակ չունեն։ Գիտեք, ո՞րն է ավելի ցավալի, երբ մարդ փոխարինում է քեզ հասարակ մեկով։ Լինել փոխարինված որևէ մեկի կյանքում, բայց չդադարել նրան հավատարիմ մնալ, թեկուզ հեռավորության վրա, սխալ է։ Մենք սիրում ենք սխալ ապրել։ Գալիս է ժամանակ, երբ դու մնում ես միայնակ։ Բոլորը լքում են քեզ, թողնում են ձեռքդ ու լավագույնները հարվածում են թիկունքից։ Բոլորը անհետանում են քո կյանքից, իսկ դու հասկանում ես, որ մենակությունը միակն է, ով ընդունակ չէ դավաճանելու։ Մենակության ձեռքը բռնած և հիասթափված, դու դադարում ես պինդ պահել մարդկանց, գնացողներին չես անիծում, թողնում ես, որ կորչեն գրողի ծոցը, իսկ մնացողներին հավերժ չես համարում, որովհետև բոլորն էլ գնալու կարողություն ունեն։ Սարսափելի է, երբ դու ներսդ դատարկում ես մարդու համար, իսկ նա թքում է քո դատարկության մեջ, մեծ վերք թողնում և քեզ հանձնում մենակությանը։